Ինչպես պարզեցնել առևտուրը երկրների միջև ԱՊՀ-ի երկրների ստանդարտացման, չափագիտության և սերտիֆիկացման միջպետական խորհրդի նիստում քննարկում են այն խնդիրները, որոնց լուծումով կվերածվեն տեխնիկական խոչընդոտները, կստեղծվեն գործիքներ, որոնք կդյուրացնեն առևտուրը։ Երկրների միջև ստեղծվի այդ ընդհանուր ընկալման մթնոլորտը և կարողանանք հասնել այնպիսի ֆորմատների, որ առևտուրը ավելի հեշտ լինի։ Քննարկման օրակարգում են տեխնիկական կանոնակարգման, ստանդարտացման, հավատարմագրման և շուկայի վերահսկողության ոլորտները։ Սա 48-րդ նիստն է։ Նման աշխատանքային հանդիպումներ են լինում տարվա մեջ 2 անգամ։ Փոխվում են երկրների օրենսդրությունները։ Նման հանդիպումներին մշակվում է կանոնակարգ համապատասխան համընդհանուր շահին։ Օրակարգում է նաև ԵԱՏՄ ԱՊՀ գործակցությունը։ Մենք ունենք ԵԱՏՄ կանոնակարգեր, բայց նաև ԱՊՀ այլ երկրներ կան, որոնք ԵԱՏՄ-ի անդամ չեն, և նրանք ևս ուզում են, որպեսզի այդ կանոնակարգերը չխոչընդոտի առևտուրը ԱՊՀ-ի երկրների միջև։ Այս խորհրդին հաստատվելու է 2016-20 թվականների միջպետական ստանդարտացման ծրագիրը, կմշակվի տարածաշրջանային միասնական քաղաքականություն։ Հայկ ու Հյասատրյան, Ավետ Տավյան, ժամը լրատվական։